ես հավուսարսափում եմ այդ բաժիններից։ Բաժիններից ու իրավապահ մարմիններից սարսափող կինը մեզ հետ ունեցած հարցազրույցից ընդամենը րոպեներ առաջ էր դատարանում սկանդալային ցուցմունք տվել։ 46 տարեկան կինը, որ կյանքում ոչ ոստիկանություն էր ընկել, ոչ դատարան, ինչպես ասում է, վկայել էր, որ քննիչի թելադրանքով կեղծ ցուցմունքի տակ է ստորագրել ընդդեմ Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանի ու Քարահունջի վարչական ղեկավար Լուսինե Ավետյանի, հենց դատարանի առաջ։ Վկայել է, ուժային կառույցում ինքը պատմել է քննիչին, որ Լուսինե Ավետյանը չի հորդորել իրեն մասնակցել Հայաստան Դաշինքի 2021-ի հունիսի 8-ին Գորիսում կայացած հանրահավաքին։ Ավետյան ու Արուշանյանը չեն պարտադրել իրեն քվեն Հայաստան Դաշինքին տալ, ու վերջապես ստացած գումարը ոչ թե կաշարք էր, այլ սոցիալական օգնություն, բայց քնիչը, ինչպես այս կինն է ասում, փոխել է իր խոսքը ու հակառակ պատկերն է ստացվել։ Իրանք ինձ ինչ հարցաքննել են, որ իբր ասեք, որպես համայնքի ղեկավար ստիպել է, որ պիտի գնանք հանրահավաքի մասնակցել կամ ընտրակաշարքի մոմենտով, ես էլ ասել եմ չէ։ Ես իմ սխալս էնա նորից եմ ասում, որ ես բուն թեման այդ նյութը չեմ կարդացել ու նոր տակը ստորագրել։ Առանց կարդալու ստորագրել է, ասում է, ու վախից ձեռագիր գրել, թե իբր կարդացել է ցուցմունքի բովանդակությունը։ Թե ես ինչ ասել եմ, իրանք այդ նախադասություններ աթեն նյութը փոխած գրել են ու այդ հիման վրա էլ թելադրել են, այդ նույնը գրել են։ Ասում եմ, թող կարդամ, ես նոր ստորագրեմ, ասում եմ մեկ այս դատական նիստը մեզ լրագրողներիս համար փակ էր, եւ քանի որ այս կինն էլ ուժային կառույցներից վախենում էր, նախընտրեցինք պարզաբանում եւս մեկ անգամ ստանալ դատարանի պատերից դուրս։ Տիկին Ավետյանը եւ Արուշ Արուշանյանը ձեզ կոնկրետ պարտադրել են, թե ոչ։ Չէ, պարտադրություն չի եղել։ Որ մասնակցեք հանրավաքին, պարտադրություն չի։ Չէ, պարտադրանք չի եղել։ Ինձ առողջական լուրջ խնդիրներ ունեմ, դեղերս ավարտված, պիտի ներկայանայի քաղաք։ Այսինքն, որ դու որոնք, որ դուք թելադրել եք, իրենք համակարգչով գրել են, դուք մտածում եք, որ փոխած։ Փոխած, որովհետև ես այդ ձևի բաներ չեմ ասել, իրեն գրել են։ Այսինքն, ձեզ ստիպել են, որպեսզի գրեք, որ ընտրակաշարք եք ստացել։ Հա, ընտրակաշարք եք ստացել։ Բայց դման բան կա։ Չէ, ես կաշարք չեմ ստացել, ես օգնություն եմ ստացել։ Դատական նիստի ընթացքում դատախազը մեղադրեց վկային այդ պահին սուտ վկայության մեջ։ Արուշանյանի պաշտպան Էրիկ Ալեքսանյանը հակադարձում է. Անձը մի քանի անգամ, եթե չեմ սխալվում, հենց երկրորդ վկան, երբ որ հարցակվում էր, մի քանի անգամ պնդեց իր ցուցմունքները շատ վստահ, եւ շատ վստահ նաեւ պատասխանում էր դատախազի բոլոր հարցերին, բոլոր հարցերին է տվել սպառիչ պատասխաններ։ Արուշանյանին ու Ավետյանին մեղադրում են ընտրական հանցագործությունների մեջ, հարուցված քրեական գործի հիմքում ընկած են 4 անձանց հաղորդումները, որոնցից 2-ին մարտի 4-ի դատական նիստի ընթացքում հարցակննել են։ Նրանցից հենց երկուսն էլ հայտնեցին, որ նախաքննության ժամանակ նրանց կողմից հայտնած տեղեկատվությունները եղել է, թե քննիչի թելադրանքը, թե ի սկզբանե հաղորդում տալու ժամանակ եղել է համապատասխան ԱԱՑ աշխատակցի թելադրանքը, եւ նրանք վախի զգացում ունենալով այդ մտնոլորտը որոշակի ճնշումներ իրենց մոտ առաջացնելով տվել են նման բովանդակությամբ համ հաղորդում հանցագործության մասին, համ հետագայում ցուցմունքներ։ Լուսինե Ավետյանի պաշտպան Գայանե Պապոյանի խոսքով գործում 4 հաղորդումներից 2-ը տվել են ազգային անվտանգության ծառայության Սյունիքի մարզային վարչությունում, 2-ը ոստիկանության Գորիսի բաժնում, ըստ էության, ասում է, դրանք նույնաբովանդակ են։ Ուրեմն այն 2-ը, որոնք տրվել են ազգային անվտանգության ծառայության Սյունիքի մարզային վարչությունում, միաժամանակ, հա, գրեթե տվյալ երկու անձանց կողմից ամբողջությամբ նույնաբովանդակ են։ Իսկ մյուս երկու հաղորդումները, որոնք տրվել են ոստիկանության Գորիսի բաժնում, այդ երկուսի հաղորդումներն էլ լրիվ էլի նույն բովանդակությամբ, նույնիսկ չակերտը որ մասում պետք է դրվի, փակագիծը որ մասում պետք է դրվի, այսինքն սա նույնիսկ բոլորի համար է ակնհայտ, ամեն իրավաբանի համար չի ակնհայտ։ Սա ցանկացած անձի, որ նայի դնի համեմատի, պարզ կդառնա, որ դա ընդհանրապես պարզ թելադրանքի արդյունք է։ Հետ գնանք փետրվարի 28-ի դատական նիստ։ Լուսինե Ավետյանը իր խնդրանքներին արձագանքել է Սույն թվականի ապրիլի 29-ին։ Հայերի դատարան սկզբից գրված է 50 թվերով, այնուհետև ջնջած է, և դրանից առաջ մի կերպ տեղավորված է Սույն։ Ինչ որ մեկը թելադրել է գրի Սույն թվականի ապրիլի 29-ին, հաղորդում գրող անձը Սաթիկ Սինյանյանը այն 50 է լսել, 50 է դրել, 50 թվականի, 50-ը ջնջել է, և Սույն է դարձել։ Սա պարզ թելադրանքի արդյունք է։ Այսօր
տվյալ անձնավորությունը փաստեց, որ այդպես է եղել, որ իրեն թելադրել են, այդ պահին սույնը 50 է լսել։ Թելադրել, վախեցել, սպառնացել են Պապոյանի խոսքով ու 5-ից 6 ժամ պահել ուժային կառույցում։ Վկաներից մեկը ասաց, ինձ ասում էին, դու կդատվես, քեզ ենք դատելու, ես 6 ժամ մնում էի, մնացել էի այնտեղ, տանը հիվանդ անկողնային ամուսին ունեի, ստիպված գրեցի, որ դուրս գայ։ Սա առաջին դեպքը չէ, որ ինչպես բանախոսները պնդեցին, իրավապահ մարմինները վախեցնելով ցուցմունք են կորզել։ Դեռևս 2021-ի հուլիսի 10-ին էր, որ մեր տեսախցիկի առաջ քարահունչցի այս ընտանիքը վկայեց դրա մասին։ Ինչ էին ասում այնտեղ։ Յասմատա պենը։ Կաշար, քաղաքի մոտ ասում, կաշար չի ասում ձերբակալի ճոխի։ Ձեզ։ Ահա նա։ Պաշտպան Ալեքսանյանն ասում է, այս ամենից փաստենք, որ Արուշանյանի ու Ավետյանի դեմ այս մեղադրանքը ապօրինի է, բացառապես կարված մեղադրանք է։ Այս մեղադրանքը, որը որ ի սկզբանե քաղաքական իշխանության, այսպես ասած ցանկությամբ, երբ որ կարվեց, բոլորը տեսան, որ ինչպես եւ կարվեց, այդպես էլ եւ քանդվեց։ Եվ ինչպես բոլորս ենք ականատես լինում, դրմբաց է, միայն մենք իրավաբաններս դա չենք ասում, միայն Արուշանյանի համակիրները, ովքեր ներկա են գտնվում, միայն Տիկին Ավետյանի համակիրները, ովքեր ներկա են գտնվում դատականիստին, միայն իրենք չեն ասում, բոլորն են տեսնում, որ այս գործը փուչիկ է, եւ հետեւաբար, ինչպես բոլոր փուչիկները, այն մի օր պայթելու է։ Որպես հետգրություն, այս կինը փաստացի դատարանում հաղորդում տվեց ցանցագործության մասին։ Հարցրինք, թե գիտակցում է արդյոք դա եւ պատրաստ է կանգնել դատարանի առաջ քննիչի դիմաց։ Ինչ կասեր։ Ես այն կասեմ, որ ինչ կա, այն էլ ճիշտը կասեմ։ Ինչ թելադրել եմ, դուք են գրեինք, ոչ թե համակարգչով փոխեիք նյութը, իրանք են սարքել։ Այդքանը իրանք արած ձերքների արած գործնա։ Ես ասեցի, եթե այդ օգնությունը որպես հանցանք է, թող ենք, ես եմ հանցագործություն կատարել որպես հանցանքի, թող ես դատեմ, ինքը որպես քաղաքապետ ու ազատության մեջ լինի։ Ճշմարտություն գոյություն ունի նաև այս գործում, տեսնելու համար ցանկություն է պետք։